Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Պարոն քաղաքապետ, օրակարգի վերջին հարցը Ամիրյան փողոցի անվանափոխման նախագիծը առաջարկում եմ հանել օրակարգից, որովհետև այս դահլիճում քննարկվել է այդ թեման և այս դահլիճում քննարկվել է որոշում կայացնելով գրեթե կոնսենսուսային, որ Ամիրյան փողոցի անվանափոխումը պետք է լինի բոլոր խմբակցություններիս հետ նախապես քննարկված կոնսենսուսային որոշում, էլ չասեմ, որ ակտիվ քաղաքացի հարթակում 30 հավանությունից, հա, 5-ը բացասական է, 25-ը դրական, այսինքն ինքը բացարձակ հանրային քննարկման չի անցել։ Նախորդ նախագծերի համար 100 առնվազն ակտիվ քաղաքացու քննարկում էինք պահանջում, բայց այս դեպքում դա եւ դա չկա, ու նորից եմ ասում, ամենևին դեմ չլինելով Պապ թագավորի անվանը, չքննարկված է խմբակցությունների հետ բերված նախագիծը, այնինչ այս դահլիճում ձեր կողմից նաև հնչել է, որ Ամիրյան փողոցի անվանափոխումը պետք է լինի կոնսենսուսային որոշում, բայց նախագծի հեղինակը նորից բերել է առանց քննարկման։ Էլ չասեմ, որ բերվել է հրատապով եւ խմբակցություններն էլ չեն հասցրել նույնիսկ իրար մեջ գան կոնսենսուսային որոշման։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, տիկին Խաչատրյան։ Պարոն Գրիգորյան, դուք լսեցիք առաջարկությունը, ինչ եք կարծում։ Ուզում եք քննարկվի, թե ուզում եք հանեք։ Ճիշտն ասած, ես հանձնաժողովի նիստին էլ եմ ասել, հանձնաժողովի նիստից մեկ օր հետո էլ եմ ասել կոնկրետ Հանրապետություն խմբակցությանը, որ պատրաստ եմ քննարկել, բայց այս նախագիծը մի անգամ բերվել էր ու այն ժամանակ ես նույն խոսակցությունն էր, դրա համար ես այն ժամանակ հանեցի իրան օրակարգից, որպեսզի քննարկվի, բայց անցել է ամիսներ, Շատ լավ։ Եթե այդքան շահագրգիռ մարդիկ կային այս հարցով, իրանք երբևէ որևէ ձևով, որևէ տեսքով չեն արձագանքել քննարկմանը։ Շատ լավ, Կարծում եմ պարոն հիմա Գրիգորյան։ Հանելը նույն բանն ա լինելու, նույն 3 ամսից եթե նորից բերենք, էլի նույն էս խոսակցությունն ա լինելու։ Այլ առաջարկություններ խմբակցության ղեկավարների կողմից առաջարկություններ, հարգելի գործընկերներ։ Շնորհակալություն, մենք ունենք փաստացի մեկ առաջարկություն երկու հարցի վերաբերյալ, 24-րդ հարցը դարձնել զեկուցվող և Կասկադ համալիրի հարցը դարձնել զեկուցվող, պարոն Սուքիասյանի առաջարկությունն է։ Դրվում է քվեարկության պարոն Սուքիասյանի առաջարկությունը այս երկու հարցերը դարձնել զեկուցվող։ Ովքեր են կողմ, ովքեր են դեմ։ Մոտ էր, բայց չանցավ, պարոն Սուքիասյան։